Որտեղ դահլիճից որևէ մեկը որևէ բան չասեց եւ դատավորը ուղղակի ընկավ չգիտեմ ինչերի մեջ, հիստերիայի մեջ ընկավ, նրան ուղղակի պետք էր մեզ այդ տարի ծառակ դիտելացնել, որովհետեւ վախենում են, ինչից են վախ, մեզնից են վախենում, մեզնից չեն, Արեկից են վախ, ու Արեկին պահել են ցավ։ Դուք խոսեցիք ձեր էմոցիաների մասին, մենք նկատեցինք, որ դատավորը ուղղակի գլուխը չէր բարձրացնում, հա, ամբողջ դատական լիստի ընթացքում։ Սա ամոթի զգացում էր, թե նաև այն, որ արդեն իսկ վճիռում կայացած։ Անկեղծ եմ ասում, ես մի պահ այն, որ աբսուրդի ժանրից եմ խոսում, բայց մտածում էի, որ երևի մարդկային ինչ-որ բան այնտեղ շարժվում, թեպետ իսկապես չի հավատում, բայց այո, երբ որ ինքը արդեն ինչ-որ բաների մեջ էր, մտածում էի, որ մարդկային ինչ-որ մի բան վերջի վերջով լինելու է, հեքիաթներին հավատում եմ, պարզվում է պիտի մեծանամ, հասկանամ իսկապես ո՞ր տեղ ենք ապրում, եւ ինչի համար ենք առանձնացած, ճայնացած եմ շատ, շատ ճայնացած եմ, այո, եւ Նարեկը շատ ճիշտ նշեց, հիմա ոսկե բառի հարցնա, մենք էստեղ բան, չգիտեմ ինչով ենք զբաղված, ու առհասարակ երկիր ենք կորցնում ու ինչով ենք զբաղված, այդ նույն դատավորները, այդ նույն դատախազը, գաղափար չունեն մեր երկրում ինչ է կատարվում, երևի չգիտեմ, իրանց մի խոսքով չգիտեմ ինչ ասեմ, երևի վերջացնեմ, որովհետև էմոցիաները սուղակի շատ են, մի խոսքով լավ։